Ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի գործընկերներ, պատահական չէ, որ հենց այս նախագիծը առաջացրեց այս կամբուրն և սրտացավ քննարկում, որովհետև դարեր շարունակ մենք այն արժեքների կրողն ենք, հանուն որի պատրաստ ենք սրբացնել մայրերին, պատրաստ ենք մայրերի կենացը խմել, պատրաստ ենք մայրերի համար ստեղծել բարենպաստ պայմաններ և պատրաստ ենք մորը ընդունել որպես հասարակության հիմնական հենասյուն և շարժիչ ուժ։ Եվ ես կարծում եմ, որ մեզանից յուրաքանչյուրը այսքան սրտացավ գտնվեց հենց այս տեսանկյունից։ Պարզապես պիտի ողջունելով այս առաջարկությունները և հնչեցված կարծիքները, մեկ անգամ ևս բոլորիս ուշադրությունը հրավիրեմ մի կարևոր փաստի։ Ընկերներ, մենք առայժմ խոսում և գնահատական ենք տալիս մի նախագծի, որը դեռ վերջնական օրենք չի դարձել։ Այսինքն սա շատ նորմալ է, երբ նախագծից օրենք անցման ճանապարհին, դառնալու ճանապարհին, պիտի անցնեինք քննարկումների փուլով, պիտի լինեին լսումներ խորհրդարանական, պիտի լինեին տարբեր կողմերից առաջարկներ։ Բայց այսօր մի շարք փաստերի ականատես եղանք, որ ավելի շատ ժամանակավրեպ գնահատականներ եղան, քան առաջարկներ։ Ես կուզեի, որ իրականում մենք կառուցողականորեն օգտագործելով այս ժամանակահատվածը, թեպետ սա կարճաժամկետ ռեժիմով պիտի վերջնական մենք որոշման հանգենք, բայց այն կարևոր առաջարկները, որը հնչեց տարբեր քաղաքական ուժերի կողմից նաև, դա դարձնեինք արդեն հստակ կոնկրետ առաջարկ գրավոր և փորձեինք օրենքը ավելի լավացնել։ Այս օրենքը սոցիալական առաջընթաց ապահովող օրենք է։ Այս նախագիծը իր մեջ ներառում է մի կարևոր արժեքային գաղափար։ Եթե այսօր չգիտեմ, ով ինչ ունի, ով ինչ չունի, ով ինչ ասենք կարիք ունի, բայց որ այսօր պետության կողմից կա հավասարաչափ մոտեցում և աշխատող, և չաշխատող մայրերին, անգամ այն պարագայում, երբ փորձում ենք հիմա չաշխատող մայրերի թվաքանակի մեջ, ինչ որ քաղաքական նկատառումներ տեսնել, որ 30,000 չաշխատող մայր, 12,000 աշխատող, այս փաստին ուշադրություն դարձնենք, բայց ով է մեզանից հետազոտել, որպեսզի հասկանանք 30,000 չաշխատողները դրանք գործազուրկներ են, թե պարզապես իրենց կամքով չաշխատող մարդիկ։ Ինչ խոսք կա խնդիր, և լավ կլինի, որ խնդրին մենք իրականում փորձենք լավատեսական լուծում տալ, քանի որ այս նախագիծը շատ նուրբ խնդրի մասին է, և մենք պիտի կարողանանք ամեն մեկս այստեղ մեր անձնական ամբիցիաները կողքի դնենք և մտածենք իրականում լավացնելու։ Արդեն ազգային ժողով մտնելու օրվանից բաց քննարկումների հնարավորություն ստեղծեց մեզ համար։ Սա կառավարություն, իշխանություն, ընդդիմություն, քաղաքական տարբեր ուժեր, հասարակական տարբեր կառույցներ, բաց և կառուցողական երկխոսության լավագույն օրինակ է, և սա մեզ համար իրոք հաղթանակ է։ Ես ողջունում նախագիծը և ինքս պատրաստ եմ գրավոր առաջարկներ ներկայացնելու որոշ կետերի շուրջ, որի մասին հարցեր բարձրացրեցի։ Շնորհակալություն։ Խմբակցությունների անունից ելույթի 3 հայտ է ներկայացվել, ձայնը տրվում է Հայ Հեղափոխական Դաշնակցության պատգամավորական խմբակցության